Սպառողի իրավունքն է եթերում, բարև ձեզ։ Ինչ պետք է իմանան մարդիկ ընտրական գործընթացների մասին։ Խիստ անհատական է, անհատական հետաքրքրությունների տիրույթում։ Մի բան հստակ է, նախընտրական փուլի նախորդող գործողությունները պետք է լինեն օրենքի տառին համահունչ։ Այդպես է արդյոք։ Այսօր մենք կզրուցենք թեմայի վերաբերյալ Երևանի պետական համալսարանի իրավագիտության ֆակուլտետի սահմանադրական իրավունքի ամբիոնի դոցենտ Հասմիկ Ենգոյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ այստեղ եք Տիկին Ենգոյան։ Եվ Հայաստանում արդեն ավանդույթ է դարձել յուրաքանչյուր ընտրություններից առաջ ընտրական օրենսգիրք փոխել։ Բացառություն չէր նաև վերջինը, արդյոք սա իրավաչափ է։ Շնորհակալություն, ուրեմն տեսեք, կատարված օրենսդրական փոփոխությունները ընտրություններից առաջ ընտրությունների օրենսդրությունում պայմանավորված է եւ առաջանում է տվյալ երկրում քաղաքական համակարգի ձևավորված չլինելով, այսինքն եթե մենք ունենք ձևավորված քաղաքական համակարգ, ընտրական օրենսդրության փոփոխության անհրաժեշտություն իսպառն բացակայում է։ Օրինակ, երբ որ մենք նայում ենք միջազգային փորձը, տեսնում ենք, որ ժողովրդավարական պետություններում, որտեղ կա ձևավորված քաղաքական համակարգ, ընտրությունների առաջ կամ ընդհանրապես ընտրական օրենսդրության փոփոխություն չի կատարվում տասնյակ տարիներից ավել։ Լրիվ հակառակ պատկեր է իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, ինչպես դուք նշեցիք, իրոք ավանդույթի համաձայն բազմաթիվ փոփոխություններ են անում ընտրության նախօրյակին, ընտրական օրենսգրքում, բայց ճշմարտությանը տեղիք տալով նշեմ, որ նման ժամկետում ես համենայն դեպս չեմ արձանագրել, այսինքն ընտրություններից, եթե իհարկե այդ արտահերթ ընտրությունները կայանան, ընտրություններից 2 ամիս առաջ ընտրական օրենսդրությունում այդպիսի ֆունդամենտալ փոփոխությունների կատարումը։ Եթե անգամ եղել է փոփոխություններ, մի փոքր ավելի երկար ժամանակ նախորդող ժամանակում։ Իրավական առումով, եթե գնահատական տանք, իհարկե դա անթույլատրելի է։ Ինչի է անթույլատրելի, որովհետև խաղից անմիջապես առաջ խաղի կանոններ միանշանակ չեն փոփոխվում։ Նաև կան միջազգային հեղինակավոր կառույցների կողմից տրված խորհրդատվական փաստաթղթեր, որով ըստ էության առաջնորդվում են բոլոր ժողովրդավարական պետությունները, խոսքը ԵԱԿ-ի, Վենետիկյան հանձնաժողովի մասին է, որոնք հստակ ասում են, որ ընտրություններից առաջ 1 տարի մի փաստաթղթում ամենաշուտը 6 ամիս առաջ ընդհանրապես ընտրական օրենսգրքում եւ ընտրական օրենսդրության հետ կապված այլ իրավական ակտերում փոփոխություններ կատարելը ուղղակի անթույլատրելի է։ Երեք տեսանք նաև ինչ կատարվեց, դա ինչին էր միտված, ազգային ժողովն ընդունեց նախընտրական քարոզչությունը խոչընդոտելը քրեականացնելու մասին նախագիծ։ Որն է նպատակը սրա եւ արդյոք նպատակը արդարացնում է միջոցները, ինչ որ տեսնում ենք նախագծում։ Ես կարծում եմ, որ ինչպես եւ նախորդող դրան փոփոխությունը կատարված ընտրական օրենսգրքում ռեյտինգային ցուցակները հանելու, այնպես էլ քրեական օրենսգրքում համապատասխան արարքների քրեականացումը, ինչպես նաև նախատեսված հանցագործությունների ձևակերպման փոփոխությունը, այդպիսի փոփոխություններ է կատարվել, իմ գնահատմամբ ընդհանուր առմամբ միտված են, որպիսի գործող իշխանությունը, այսինքն իշխող քաղաքական ուժը իր համար առավելագույնս բարենպաստ դաշտ ստեղծի, այո, արդյունավետ դաշտ ստեղծի ընտրությունները կազմակերպելու եւ անցկացնելու համար, մինչդեռ իհարկե օրենքի փոփոխությունը չպիտի լինի սուբյեկտիվ կամքի վրա հիմնված եւ պիտի պայմանավորված լինի օբյեկտիվ անհրաժեշտությամբ եւ ոչ միայն ես, այլ նաեւ բոլոր իրավաբանները Երևանից գրում են իրենց Facebook-յան էջերում, մամուլում են դրա մասին հայտնում, որ արված փոփոխությունները համենայն դեպս քրեական օրենսգրքի մասով, քանի որ նյութը թարմ է, չհիմնավորված, պահանջից չբխող, ամենակարևորը անորոշ, այսինքն որոշակիության սկզբունքը սահմանադրությամբ ամրագրված, իսպառն բացակայում է եւ կոնկրետ քաղաքական նպատակներին մղված փոփոխություններ էին, այո, ցավոք սրտի։ Անդրադարձակ ռեյտինգային ցուցակները հանելուն, սա նույնպես դուրս եկավ խաղից, այսպես ասենք, իշխանությունները պնդում են, որ այսպիսով պարլամենտ էին անցնում ոչ քաղաքական դեմքեր։ Համաձայն եք։ Այս առումով նախ անդրադառնամ քաղաքական դեմքերին, ուրեմն տեսեք, ներկայիս պարլամենտում
որտեղ եղել է նաև ռեյտինգային համակարգ եւ համամասնական կուսակցական համակարգ, տոկոսային հարաբերակցությամբ նույն իշխող կուսակցության, հա, падգամավորների 40-ից 44%-ը անցել են ռեյտինգային համակարգով։ Հիմա ինչ է ուզում ասել քաղաքական ուժը իշխող, որ իր падգամավորների 40-ից 44%-ը ոչ քաղաքական դեմքեր են, դա է միտքը։ Բացի դրանից կներեք որպես իրավաբան եւ նաեւ ընտրական իրավունք իրավաբանական ֆակուլտետում տասնյակ տարուց ավել դասավանդող դասախոս, ասեմ, որ ռեյտինգային համակարգի քվեարկությունը հանելը այդքան էլ այսպես ասած իրավական տեսանկյունից եւ քաղաքական ժողովրդավարության տեսանկյունից ճիշտ քայլ չէր, այո, տեսեք, որպեսզի նաև հանդիսատեսը, հա, հեռուստադիտողը հասկանա ինչի մասին է այո խոսքը գնում, աշխարհում, այդ թվում նաև ժամանակին Հայաստանում գոյություն ունեն երկու ընտրական համակարգ՝ մեծամասնական եւ համամասնական։ Ես շատ հակիրճ կփորձեմ ներկայացնել լեկցիայի չվերածելով։ Մեծամասնականի դեպքում ընտրվում են տեղերից, այսինքն ընտրատարածքներից կոնկրետ տեխնացուներ, ընդ որում այդ տեխնացուն մի երկրում կարող լինի կուսակցական, մյուս երկրում ոչ, այսինքն ընտրողը գալիս է քվեարկում կոնկրետ անձի համար։ Երկրորդ տարբերակով դա կուսակցական ցուցակն է, երբ որ ընտրողը գալիս է քվեարկում է կուսակցության օգտին, բազմաթիվ անգամ չիմանալով այդ կուսակցական ցուցակում ընդհանրապես ովքեր կան։ Այո։ Այսինքն սա էլ է խնդիր, մենք ավելի ուշ կանդրադառնանք, հա։ Եվ երբ որ փոփոխություն մտցրվեց, այսինքն մենք ունենք համամասնական, մեծամասնական հիբրիդային համակարգ, երբ որ վերջի ընտրական օրենսդրության փոփոխությունների ժամանակ խոսքը գնում է նախորդ իշխանության ժամանակ կատարված ընտրական օրենսգրքի եւ սահմանադրության արմատական փոփոխություններով, մեծամասնական ընդհանրապես հանվեց, թողնվեց միայն կուսակցական համակարգով քվեարկությունով, բայց որpիսի կուսակցական համամասնական համակարգի հետ ակնհայտ թերությունը, կապի առանձնացումը ընտրող եւ падգամավոր, չէ՞ որ ընտրում են ցուցակով, ռեյտինգային մնաց։ Մցվեց ռեյտինգային ցուցակ։ Ընտրողը գալիս էր քաշում էր քվեաթերթիկ, քվեաթերթիկի մի կողմը նշված էր կուսակցության անունը, պատտում էր հաջորդ կողմը տվյալ ընտրատարածքից, չգիտեմ, Լոռու մարզի, Արագածոտնի, Երևանի, այսինքն տեսնում էր այդ կուսակցության 4 տեխնացուի անուն եւ նշում էր իր համար ընդունելի տեխնացուի անունը։ Դրանով շատ էական էր այն, որ ապահովում էր կապը ընտրողի եւ տեխնացուի միջեւ, այսինքն ընտրողը ունենում էր իր падգամավորին, իր ընտրատարածքի։ Եվ սրանով նաեւ զարգանում էին կուսակցական տեղական տարածքային ցուցակները։ Քանի որ համամասնական համակարգի դեպքում որպես կանոն ընտրվում են կուսակցությունները Երևանի բնակչության կողմից, ասենց ասեմ, քվեարկողների 70%-ը դա Երևանի բնակիչներն են։ Այս դեպքում միանշանակ խախտվում էր արդեն տարածքների, տվյալ դեպքում մարզերի իրավունքները։ Եվ ուրեմն ինչու հանվեց ռեյտինգայինը։ Այդ շատ հետաքրքիր հարց է, իհարկե, ինչու հանվեց։ Իմ գնահատմամբ դա ունի երկու պատճառ։ Պատճառը առաջին էլի քաղաքական է, երբ որ մենք ունենք մի անձ կուսակցություն, որտեղ ղեկավարը, ասենք տվյալ դեպքում մեր քաղաքական մեծամասնության ուժը ներկայացնող ղեկավարը, մի անձնյա է կարողանում որոշել կուսակցության ցուցակի հերթականությունը, որոշել ով է առաջի տեղում լինելու, ով է անցողիկ տեղում լինելու, ով է 10-րդ տեղում լինելու, այսինքն մի անձնյա տիրույթում որոշում է կուսակցության ներքին կառուցվածքը եւ կուսակցության այդ ընտրական ցուցակի հերթականությունը, սա էլ իհարկե ներքին ժողովրդավարության սկզբունքի կոպիտ խախտում է, որտեղ օրինակ արտասահմանում նման բան բացառվում է որ լինի։ Ցանկացած միանձնյա որոշում ողջունելի չէ։ Այո, մաքսիմալ միանձնյա չի որոշում ընտանեկան խորհրդով կարող է աներձակնել այդ խորհրդի որոշմանը մասնակցի, բայց այնուամենայնիվ մի անձի տիրույթում է գտնվում։ Եվ նման դեպքում իհարկե падգամավորները ուղղակի ենթակայության տակ են դառնում գտնվում տվյալ կուսակցության ղեկավարից եւ դառնում են կուսակցության ղեկավարի համար կառավարելի։ Ես եմ անցկացրել, ես եմ որոշել, 10-րդ անցողիկ տեղում էր, պիտի ենթարկվես ինձ։ Եվ ես կշարունակեմ որոշել։ Այո, ես կշարունակեմ որոշել։ Երբ որ падգամավորը անցնում է ռեյտինգային ցուցակով, պատկերացրեք, ճիշտ է կուսակցությունից է անցել,
այսինքն այդ քվեաթերթիկում լինելով անցել, բայց հավաքել է պայմանական 15000 ընտրողի ձայն, 10000 ձայն, 8000 ձայն։ Հիմա գնահատենք ցուցակով անցած տեխնացուին եւ տեխնացուին, որը ունի մեջքում հետևում կանգնած 15000 ընտրող, որը եկել են կոնկրետ տվյալ անձին, տվել են ձայն։ Բնական է նման պարագայում կառավարելիության տեսանկյունից հնարավոր չէ որևէ բան անել։ Որը, համենայն դեպս սահմանափակվում է կառավարման հնարավորությունը, քանի որ падգամավորը այս պարագայում ձեռք է բերում բավականին լուրջ ինքնուրույնություն, իսկ մենք տեսնում ենք, որ գործող վարչապետը կամ վարչապետի պաշտոնակատարը հիմնականում շատ ծանր է տանում այն դեպքերը, երբ որ ֆրակցիայի անդամները ինչ որ ինքնուրույնություն են ցուցաբերում, խմբակցությունից դուրս են գալիս, անգամ հասնում են նրան, որ խմբակցությունից դուրս եկած падգամավորի հարցին կառավարության հարց ու պատասխանի ժամանակ վարչապետը ուղիղ եթերով հայտարարում է, որ ձեր հարցին չեմ պատասխանելու, որովհետև ճակերտավոր դուք իմ խմբակցությունից դուրս եկեք է։ Դուք դրան արժանի չեք, այո, հիշեք, թե որտեղից եկաք ու հասակ այստեղ, ոչ մեկ անգամ, մի քանի անգամ միշտ հնչել է այս մեկնաբանությունը եւ ոչ միայն վարչապետի շուրջ, ինքը հայլական մյուս падգամավորներին նույնպես։ Գալով ընտրական օրենսգրքի փոփոխություններից, դուք մի փոքր անդրադարձաք, որ Վենետիկի հանձնաժողովը թույլատրելի է համարում փոփոխությունները 6 ամիս շուտ ընտրություններից, եթե կա հանրային մեծ կոնսենսուս։ Հիմա կար այդ կոնսենսուսը եւ առհասարակ ինչպես է դրսևորվում, ինչպես հասկանալ կար թե ոչ։ Տեսեք, հանրային կոնսենսուսը ենթադրում է պրակտիկայում 2 տարր, դրանցից առնվազն մեկի առկայությունը։ Տարբերակ առաջին, երբ որ այդ հանրային կոնսենսուսը ձևավորվել է պարլամենտում, այսինքն դրան կողմ են պարլամենտում առկա բոլոր քաղաքական ուժերը, իսկ մենք տվյալ դեպքում տեսել ենք, որ այդ փոփոխությունները արվել են 2 մյուս քաղաքական ուժերի Բարգավաճ Հայաստան եւ Լուսավոր Հայաստան խմբակցությունների բացակայությամբ, քննարկմանը չեն մասնակցել, քվեարկությանը չեն մասնակցել եւ վերջում նախագահան չի ստորագրել։ Եվ ստացվում է նույն ֆրակցիան, այսինքն նույն քաղաքական ուժը օրենքը ընդունել է փոփոխությունը եւ արժան նախագահն էլ դա ստորագրել է, քանի որ նախագահն հրաժարվել է ստորագրելուց։ Երկրորդ տարբերակը, եթե լիներ լայն հանրային քննարկում, ընդգրկվեին տարբեր, ասենք, հասարակության շերտեր, որի արդյունքում կծնվեր մի գրավոր փաստաթուղթ, որը կվկայեր հանրային համաձայնության մասին, բայց մենք ոչ պարլամենտում ենք ունեցել կոնսենսուս, ոչ է հասարակությունում, այսինքն ստացվում է մի քաղաքական գործողություն։ Այո, մի աննշանակ խախտելով միջազգային չափանիշները, ընդունում է մի փաստաթուղթ, որը այս փուլում, այս եղանակով չպետք է ընդունվեր։ Ժողովրդի իշխանությունն է, ինչ կուզի նա էլ կանի։ Միշտ այս արտահայտությունը անում ենք ամենաթողության օրինակները բերելիս եւ իրենք էլ դրանով ծածկելով արդարացնում են իրենց քայլերը անիրավաչափ։ Եթե խոսենք ընտրական օրենսգրքի մեկ այլ փաթեթի մասին, ավելի ընդգրկուն, ավելի դրական, հիմա եթե փոփոխությունների մասին խոսենք, արդեն պարզ կլինի նաեւ մեր հեռուստադիտողին, արժանացավ Վենետիկի հանձնաժողովի հավանությանը, ցավոք այս ընտրություններում այն կիրառելի չէ, դա հաջորդ ընտրությունների ժամանակ նոր կլինի, ինչին են վերաբերում փոփոխությունները նշենք եւ ձեր գնահատականը։ Միայն մի փաստի մասին խոսեմ, որպեսզի ձեզ համար պարզ լինի, որ այդ փաթեթը արդյունավետ չի եւ օգտակար չի Հայաստանի Հանրապետության համար։ Ինչ է արվել գլոբալ փոփոխությունը տվյալ ձեր կողմից նշված փաթեթում։ Ներկայիս գործող օրենսդրությամբ, որպեսզի կուսակցությունը անցնի ազգային ժողով, պիտի հաղթահարի 5%-անոց շեմը, այսինքն հավաքի ընտրողների 5%-ը, իսկ կուսակցական դաշինքի դեպքում 7%-ը, որպեսզի կարողանա տեղեր զբաղեցնել պարլամենտում։ Փաթեթով նախաձեռնվել է, այո, շեմը իջեցվել է, հասցվել է 1%-ի։ Այս առումով որպես բացասական, շատ վտանգավոր հետևանք կնշեմ պարլամենտի անկայունությունը։ Ինչ է սա նշանակում։ Երբ որ մենք ուսումնասիրում ենք միջազգային փորձը, պատահական չեմ ասում այդ միջազգային փորձը, որ երկրի օրինակն էլ բերեմ, Իտալիա եւ Իսրայել։
Այնտեղ իրոք շեմը, բայց իրանց մոտ ոչ թե իջեց բարձրից իջեցրել էին, այլ հակառակը։ Ի սկզբանե 1%-անոց շեմ էր նախատեսված, իրենց պարլամենտները անկայուն էին, գոյատևում էին ամենաշատը 10-11 ամիս, որից հետո լուծարվում էին նորից ընտրություններ, նորից քաղաքական այդ անհասկանալի պայքարը, որից հետո նորից ունենում էին պարլամենտ, նորից այդ պարլամենտը լուծարվում էր եւ արդյունքում, եթե Գերմանիան, որտեղ շեմը բավականին բարձր է, մենք հետ պատերազմյան ժամանակաշրջանում նկատի ունեմ համաշխարհային պատերազմից հետո ունեցել ենք 7-ից 10 պարլամենտ, Իտալիան ունեցել է մինչև 40 պարլամենտ, որովհետև գրեթե ամեն տարի նոր ընտրություններ էր, պարլամենտը լուծարվում էր, քանի որ պրակտիկան սահմանադրական ցույց է տալիս, որ ցածր շեմի պարագայում պարլամենտը երբեք կայուն չի լինում։ Հիմա կողքի աչքով գնահատական։ Նման պայթունավտանգ իրավիճակում, որը գտնվում է Հայաստանը, մշտական մարտահրավերների, մշտական պատերազմի վտանգում, արդյոք մենք կարող ենք մեզ թույլ տալ ունենալու ոչ կայուն պարլամենտ։ Իհարկե տարին ոչ։ մեկ ընտրություններ անցկացնել։ Այո, դրա համար են երկրները անգամ որտեղ կային այդպիսի ցածր շեմ, նրանք գնացին մեր հակառակ ճանապարհով եւ շեմը իջեցնելու փոխարեն բարձրացրեցին եւ սարքեցին 5%-անոց շեմը, երկրներ կան անգամ 10%-անոց շեմ ունեն։ Ինչու՞ Վենետիկի հանձնաժողովը դրական եզրակացություն տվել։ Դժվարանում եմ ասել ինչի է տվել, բայց գուցե ունի իր քաղաքական դրդապատճառներ, այս առումով չեմ ուզում որևէ միջազգային։ Մյուս փոփոխություններին եթե անդրադառնանք, հասկանանք, փորձենք հասկանալ։ Դա կոալիցիա կազմելու համար առավելագույն 3 կուսակցությունների արգելքը հանելն է, սրան ինչպես եք վերաբերվում։ Նույնպես, տեսեք, կազմվեց կոալիցիա, եղան 5-6 կուսակցություններ։ Կոալիցիան երբ է քանդվում, երբ որ կոալիցիայից մեկ անդամ դուրս է գալիս, այսինքն պարլամենտում քաղաքական ուժերի վերադասավորվածություն է լինում։ Երբ որ կոալիցիայի անդամների քանակը ավելանում է, դա բերում է կոալիցիայի անկայունության։ Մի անդամին համոզում են ավելի շատ տարաձայնություններ կլինեն, անհամաձայնություններ է լինում, կոալիցիայի անդամը դուրս է գալիս, կոալիցիան դադարում է գոյություն ունենալ։ Նորից բերելու է անկայունության։ Պարլամենտի արդեն կոալիցիայի կառուցվածքի տեսանկյունից կայուն մեծամասնության ձևավորումը նույնպես հնարավոր չդարձնելու միանշանակ մենք ունենք հիմա պարլամենտ, որտեղ պարլամենտում իշխող կուսակցությունը ունի այնպիսի մեծամասնություն, որը ժողովրդավարությունը իսպառն վերացնում է։ Ինչի, որովհետև նույն քաղաքական ուժը ընդհանրապես բացարձակ կապ չունի, որ քաղաքական ուժն է։ Մենք հիմա խոսում ենք մեծամասնությունը թելադրում է իր ուզած խաղի կանոնները եւ նշանակություն, օրինակ տեսանք Բարգավաճն ու Լուսավորը դեմ արտահայտվեցին, առհասարակ չմասնակցեցին, իրենք անցկացրեցին այն, ինչ որ ուզում են եւ անընդհատ նույն պատկերն է։ Հիմա ճիշտ չէ։ Միանշանակ ճիշտ չէ, տեսեք, օրինակը նորից բերեմ միջազգային փորձից, Գերմանիա կայացած ձևավորված պարլամենտական հանրապետությունը երկարատև պարլամենտարիզմի փորձով այնտեղ իշխող կուսակցությունը, ասենք նույն Անգելա Մերկելի կուսակցությունը, երբեք 32%-ը չի անցնում մեծամասնությունը իրենց պարլամենտում։ Եվ որպեսզի ձևավորեն կառավարություն, ստիպված են լինում կամ օրենք ընդունեն ինչ որ մի նախագիծ, ստիպված են լինում քաղաքական բանակցությունների մեջ մտնել 1-2 այլ քաղաքական ուժի հետ, որի արդյունքում էլ ծնվում է ժողովրդավարություն, իրական ժողովրդավարություն։ Ոչ թե մեծամասնության իշխանություն։ Անկախ նրանից այդ մեծամասնությունը որ կուսակցությանն է պատկանում։ Վարչական ռեսուրսին անդրադառնանք։ Գնում ենք ընտրությունների։ Ինչպես է վարչական ռեսուրսը օգտագործվում ընտրությունների ժամանակ։ Չարաշահումը հենց վարչական ռեսուրսի ինչ է նշանակում։ Տեսեք, տրադիցիոն, ես կասեմ տրադիցիոն մեխանիզմները Հայաստանում եւ ամբողջ աշխարհի մակարդակով կիրառվող, դրանք հետեւյալներն են. առաջինը սպառնալիք, երկրորդը պարգևավճար, տարբեր տեսակի պարգևատրումների բաժանում, երրորդը հանձնարարականների իջեցում եւ չորրորդը պաշտոնների խոստացում։ Որպես կանոն իշխող կուսակցությունը կամ իշխող քաղաքական ուժը օգտագործում է ընտրությունների ժամանակ հենց այս եղանակով միջոցները։ Ինչն է խնդիրը։ Երբ որ մենք տեսնում ենք ներկայիս իրավիճակը, մենք հասկանում ենք, որ այս բոլոր լծակները, որը ժամանակին այս կամ այն չափով կիրառվել են, ավելի մեծ խանդավառությամբ են կիրառվում։ Ես իմ բազմաթիվ ինտերվյուների մասին դրա մասին խոսել եմ,
անպատժելիության զգացմունքի մթնոլորտում։ Տեսնում ենք ընտրությունները դեռ օֆիցիալ չնշանակված հանրապետության նախագահի կողմից արդեն վարչապետը իր թիմով իրականացնում է նախընտրական քարոզարշավ, մարզերի մասին եմ խոսում ես։ Մարզերի ժողովրդին հավաքված նայում ենք, տեսնում ենք ուսուցիչներ, երեխաներ, այսինքն վարչական ռեսուրսի կողմից մշտապես օգտագործվող սուբյեկտներ։ Նախորդ իշխանության օրոքներն էին այս ուսուցիչները գալիս, ներկայիս իշխանության օրոք։ Երեխաները ծաղիկներով, փուչիկներով, հիմա որևէ մեկը ինձ կարող է համոզել, որ երեխաները գիշերը չեն քնել եւ ծնողներից կոնֆետի փոխարեն խնդրել են, որ իրենց տանեն վարչապետի հետ հանդիպման։ Իհարկե ոչ։ Եվ սա նույնպես կարող է վկայել վարչական ռեսուրսի օգտագործման մասին, եւ ես դասի ժամանակ եմ դրա մասին բազմաթիվ խոսել նախորդ ընտրությունների ժամանակ, ուրեմն շատ հետաքրքիր էր միջազգային կառույցները, խոսքը գնում է նախկին իշխանության օրոք կազմակերպված ընտրությունների մասին, որպեսզի դիտողություն նշում էին, որ վարչական ռեսուրս է օգտագործում իշխող կուսակցությունը, խոսքը հանրապետական կուսակցության մասին էր, եւ նախընտրական քարոզարշավի հավասարության սկզբունքը խախտում են, որովհետեւ կա ժամանակ սահմանափակում, ժամանակի, թե դու ինչքան վճարովի եւ անվճար եթերաժամի մաքսիմալ հնարավորություն ունես, եւ ասում էին, տեսեք, դուք ձեր պաշտոնյաներին, այո, պաշտոնյաներին օֆիցիալ լուրերի ժամանակ, հայտարարված նախընտրական քարոզարշավի ժամանակ ավելորդ ժամանակ եք տրամադրում, օրինակ, նախագահն ունեցավ հանդիպում սրա հետ, քաղաքապետը մասնակցեց մանկապարտեզի բացմանը, նախարարը գնաց ջրագծի բացմանը, սա որակում էին որպես անուղղակի, այո, նախընտրական քարոզարշավ եւ հավասարության սկզբունքի խախտում։ Հիմա ինձ շատ հետաքրքիր է ներկայիս թե ներպետական մեր հասարակական կազմակերպությունները, որոնք այն ժամանակ դիտորդական կարգավիճակով բազմաթիվ դիտողություններ էին անում, թե միջազգային կառույցները, ինչի ուշադրություն չեն դարձնում մի հանգամանքի վրա, որ դեռևս ընտրությունները չնշանակված, դեռևս այդ վարչապետի ընտրության հայտարարելու օրը բացարձակ իրավական հետևանք չունի, դա նախագահի բացարձակ իրավասությունն է, ընտրությունների օրը դեռ չնշանակված վարչապետը իր թիմով իրականացնում է նախընտրական քարոզարշավ։ Այսինքն խախտումը թույլ է տալիս ոչ թե քարոզարշավի հայտարարված շրջանակներում ինչ որ նորմերի այլ միանշանակ շատ ավելի կոպիտ խախտում, քան եթե դու սկսված նախընտրական քարոզարշավում ինչ-ինչ առանձին դրույթներ խախտում ես, որտեղ ակնհայտ դնում ես անհավասար պայմաններում քեզ եւ մյուս քաղաքական ուժերին։ Ընտրությունների անցկացումը ժողովրդավարական երկրներում ինչ խնդիրներ է լուծում եւ մեզ մոտ ինչպես է։ Արդյոք այդպես է։ Խնդիրների լուծումը մի քանիսն են, հիմնականը ես նշեմ։ Առաջի ամենակարևոր խնդիրը քաղաքական էլիտայի սելեկցիան է։ Երկրորդը արկա քաղաքական կոնֆլիկտների լուծումն է եւ իշխանության լեգիտիմությունը։ Ես ավելի քան վստահ եմ, որ այս երեք խնդիրը մեր ընտրությունների ժամանակ չեն լուծվելու։ Այն պարզ պատճառով, որ նախորդ ընտրությունների ժամանակ մենք տեսել ենք քաղաքական էլիտայի սելեկցիայի դրսևորումը։ Այո։ Ինչ սելեկցիա, երբ որ գիտաուսումնական հաստատությունում, նախարարությունում առաջատար մասնագետ, լավագույն դեպքում գլխավոր մասնագետ աշխատած անձին միանգամից բերցնում դարձնում են падգամավոր, այսինքն քաղաքական աճը, տվյալ ֆիգուրայի ձևավորումը, համապատասխան հմտությունների ձեռքբերումը տեղի չի ունենում։ Մինչդեռ արտասահմանի փորձը ցույց է տալիս, որ օրինակ եթե մարդ ուզում է դառնա կոնգրեսի անդամ Ամերիկայում, նախ տեղական ընտրություններին է մասնակցում, հետո նահանգային ընտրություններին, այնտեղ է պաշտոն զբաղեցնում, աստիճանաբար աճելով հասնում է պարլամենտ։ Այսինքն քաղաքական էլիտայի սելեկցիայի մասին խոսել անհնար է։ Այստեղ մի անեկդոտ եմ ուզում պատմեմ, շատ տիպիկ է քաղաքական էլիտա, մենք կարողանում ենք ընտրենք թե չէ եւ ինչ սկզբունքով ենք ընտրում падգամավորներին։ Իջևանյան հայտնի անեկդոտ է։ Անձ ուզում է դառնա կոլխոզի նախագահ, հարցնում են հարևանները, հարգելիս, բայց դու կարող ես աշխատել կոլխոզի նախագահ, ասում են ինչի մտածում եք Վիլիսից վայր կընկնեմ։ Շատ տիպիկ է մեր падգամավորների ընտրությունների համար, որովհետև մարդկանց մոտ տպավորություն է, որ
Պատգամավորի ֆունկցիան հիմնական նպատակը դա Վիլիսից 1000 ներողություն արտահայտությանս վայր չընկնելն է։ Լեգիտիմության հետ կապված էլ ասեմ, որ ընտրությունը, իշխանությունը կարող է լեգիտիմիզացվել, այսինքն դառնալ օրինական, մաքրվել ընտրությունների արդյունքում, եթե ընտրությունները լինեն լեգիտիմ, եթե չլինի վարչական ռեսուրսի կիրառում եւ եթե լինի պետության ու իշխանության կամքը նման ընտրություններ անցկացնելու, իսկ արդեն արված արվելիք փոփոխությունները վկայում են, որ հակառակը ստեղծվում են բարենմաստ բարվոք դաշտ, որպեսզի ընտրությունները չլինեն ժողովրդավարական ընտրություններ անցկացնելու համար նախապայմաններ այս պահին չկան։ Իսկ հարմար ժամանակահատված է, բարենպաստ ժամանակահատված է քաղաքական բանավեճերի համար, այն դասական անհրաժեշտ քայլերի, որ ընտրություններից առաջ պետք է լինեն։ Մենք նախորդ ընտրություններում էլ ականատես չեղան քաղաքական բանավեճերի, դուք ինչ ակնկալիքներ ունեք։ Գիտեք, այս առումով շատ կարևոր է, որպեսզի քաղաքական մթնոլորտը լինի առողջ։ Ցավոք սրտի 18 թվականի ընտրություններից ձևավորվել է մի պոպուլիստական քաղաքական դաշտ, երբ որ բանավեճերը, երբ որ ելույթները բացառապես հիմնված են պոպուլիստական ելույթների վրա, հայտարարությունների վրա։ Այո, երբ որ տեխնացուները չեն ներկայացնում ծրագիր, գաղափարախոսության մասին ընդհանրապես կուսակցական բառում եմ։ Ինքնահոսի մատնված գնացինք մենք այս 3 տարիների ընթացքում։ Այո, այդ բաժանումը սևերի եւ սպիտակների հայտնի ասացված կա, հա, բաժանիր, որ տիրես։ Այո։ Հասարակությանը բաժանեցինք սև ու սպիտակի, պարզվեց սպիտակները ավելի սև են, քան սևերը։ Դրա համար նման պարագայում ես, չգիտեմ, ներքին համոզմունք ունեմ, որ այս ներկայիս ընտրություններն ամենայն դեպս նախընտրական քարոզարշավը գաղափարական տեսանկյունից լինելու է լրիվ պոպուլիստական ելույթների վրա հիմնված։ Ծրագրային մրցավազք էլ չի լինի։ Ոչ, մեղադրանքներ մյուս կողմին անցյալ սխալների մեջ, դրա հետ կապված ոչ մի ծրագրային փոփոխությունների ներկայացում, չեմ բացառում, որ կլինեն նաև ընդդիմության ռեպրեսիաներ, որտեղ երբ որ տեսնում ես, որ ինչ որ ընդդիմադիրի մեղադրելու համար հիշում են, որ 5 տարի առաջ աճուրդով հայտարարված գինը մեկնարկային եղել է շուկայական գնից ցածր եւ դա մեղադրանք է դառնում, բազմաթիվ իհարկե այդպիսի դեպքեր, հասկանում ես, որ ոչ, պետությունը իր ամբողջ ռեպրեսիվ համակարգը գործադրելով բերելու է նրան, որ ընտրությունները չեն լինելու արդար եւ ընտրությունները հիմնված են լինելու պոպուլիստական ելույթներով։ Ես ուղղակի հույս ունեմ, որ Հայաստանի քաղաքացիների համենայն դեպս գոնե մեծ մասը տեսնելով, որ 18 թվականին կատարված պոպուլիստական ընտրությունը լավ արդյունքի չբերեց, այսօր չեն գնա այդ ճանապարհով։ Այո, եւ պիտի իշխանությունը իրականացնի մարդը, որը կարող է այդ իշխանությունը իրականացնել, այսինքն հիմնված չեն իր ելույթները բացառապես պոպուլիզմի վրա, գործի մարդ, ոչ թե խոսքի մարդ։ Տեսնենք ծրագրային դրույթներ։ Շնորհակալ եմ, հարգելի հեռուստադիտող, մեր ժամանակը սպառվեց, զրուցում ենք Երևանի Պետական Համալսարանի իրավագիտության ֆակուլտետի սահմանադրական իրավունքի ամբիոնի դոցենտ Հասմիկ Ենգոյանի հետ, կհանդիպենք վաղը, հաջողություն։